Մրցակազար սարեր են, մարդերեն սարեր են։ Ես կան շատ եմ սիրում, շատ աբախտավար իմ քաղաք։ Ապելի հյուրեր, արգարժան համակարակացիներ։ Սյունյած աշխարի քաղաքած մայր կապանը բախտավոր, անզգյուտ ու հերոս բնակավայր է։ Բախտավար է Ձյունի մեզ կամ մենք ունենք իրեն, տարբերություն չի։ Բախտավոր է միայն մեզ հասկանալի յուրահատուկ բարբարով, անշփոթելի, երևելի, նրբակիր ու հյուրընկալ մարդկանցով։ Երանավետ է հաջանում ու յուցազն Գարեգին Նժդեհով, Սմբատ Մելիք Ստեփանյանով, Պողոս Տեր Դավթյանով, բոլոր ժամանակների արիահնութ ղեկավարներով, մերօրյա հերոս տղերքով։ Կրթարաններով, սպորտի ու մշակույթի օջախներով, որ մեկաթավես։ Ձյունագես հեռուներից է գալիս մեր բնորանը, միշտ ահեր ու ջահեր, մշտապես հին ու նոր, հավիտյան հրիվեր ու խոխա։ Օրինապաշտ ու զուստ խալխ ենք մենք, դարերով կարճած մեր հողոջրին։ Մենք պարտք ունենք մեր պապերից ու աբու պապերից ժառանգած հող հայրենին թամամ փոխանցելու և օգտվելուներին, ապահովելու մեր բնականոն անդորը։ Գրեաչափից չեմ կասկածում, որ մեր ուխտը ի կատար կացրի իմ լավ բարեկամներ։ Սերն առկապան պետք է հեռապատկել ու քառապատկել, դարձնելով ավելի ու ավելի իրական ու շոշափելի։ Մեր քաղաքը քարերում է, պեչր սարերում է։ Մեր են նմանը կավեջ, չէ, անմը կմնա դարերում է, արևը տկծին, այխապան, շնրհավը տոնը իմ կապան։ Հակիրջ խոսքս համեմել է Մեծն Ռաբունապետ, մեզանում ճանաչված բանահավաք, կապանի պարտավոր քաղաքացի, բարեհիշատակ Ռոբերտ Էջանացի Գրիգորյանի հավաքած բարբարային խոսվածքի խաղիկ գանձերով։ Բարբարը գրային լեզվի հարստացման անսպար աղբյուր է, հատկապես մեր բարբարը։ Ժամ չէ այլապես կներկայացների մի ոչ աստղաբույր բառեր, որ անցել են ու հանգրվան են գրային հայրենում։